Nach kanjutin ansnelle, krentrem laikel, jev bajan urta gervel merale kin. Արտակարգ դեպք Տավուշի մարզում։ Շամշանքոմի տեղեկություններով օգոստոսի 28-ին արտակարգ դեպք է տեղի ունեցել Տավուշի մարզում։ Ժամը 22:15-ի սահմաներում Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության Տավուշի բաժին են զանգահարել Բերդ բժշկական կենտրոնից և հայտնել, որ վիճաբանության հետևանքով կրծքավանդակի աջ կեսի հետին, պատի և աջ գոտկային շրջանի ծակած կտրած վերքի առաջկողմային հեմաթոքսով ախտորոշմամբ իրենց մոտ է տեղափոխվել մի քաղաքացի։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, օպերատիվորեն հիվանդանոց են մեկնել ոստիկանության Տավուշի մարզային վարչության պետը օպերատիվ գծով տեղակալը։ Հիվանդանոցում ոստիկանները պարզել են, որ բուժօգնություն տեղափոխվածը Տավուշի մարզի բնակիչ 19-ամյա Վիգենն է։ Տավուշի մարզի ոստիկանները պարզել են, որ նույն օրը 20:30-ի սահմաններում Այգեծոր բնակավայրի Գյուղամիջյան հատվածում մի խումբ անձանց միջև խուլիգանական դրդումներով առաջացած վիճաբանության ժամանակ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության թիվ N զորամասի զինծառայողներ Վիգեն Տավուշի մարզի բնակիչ 19-ամյա Սուրենը ինքնությունը չպարզած անձինք փոխադարձ հարվածներ են հասցրել միմյանց։ Պարզվել է, որ նույն ծեծկրտուքի ընթացքում ինքնությունը չպարզած անձը դանակով հարվածել է Վիգենին, իսկ վերջինս ընկերը, նույն զորամասի զինծառայող Սուրենը, ձեռքերով և ոտքերով հարված է հասցրել Վիգենին դանակահարող անձին։ Օգոստոսի 29-ին Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության Տավուշի մարզային վարչությունում ստացված տեղեկություններն իրացնելով Տավուշի բաժնի հետ համատեղ ձեռնարկած օպերատիվ միջոցառումների և բացատրական աշխատանքների արդյունքում ինքնական ոստիկանության Տավուշի բաժինը ներկայացել Տավուշի մարզի բնակիչ 20-ամյա Արթուրը, հայտնել, որ օգոստոսի 28-ին ժամը 19:00-ի սահմաներում գտնվելով Տավուշի մարզի Այգեծոր բնակավայրում նկատել է, որ բնակավայրում մի խումբ բնակիչներ և իր ծանոթ բեռնատար մեքենայով վարորդը նորոյի միջև ծեծկրտուք է տեղի ունեցել, որին ինքը անմիջապես միջամտել է և պաշտպանելով նորոյին, ձեռքերով հարվածներ է հասցրել իրեն անծանոթ մի քանի գյուղացիների։ Սակայն զգալով, որ կռվի մասնակիցները գյուղացիներն իրենցից շատ են և չի կարողանում պաշտպանվել, տաբատի աջ գրպանից հանել է կենցաղային օգտագործման դանակը և դրանով երկու անգամ հարվածել իրեն անծանոթ կռվի մասնակիցներից մեկին։ Դեպքի փաստով ոստիկանության Տավուշի մարզնի բաժնում փաստաթղթեր են կազմվել, որոնք ներկայացվել են Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Տավուշի մարզային քնչական վարչության Բերդ քնչական բաժին։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողն համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ։ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։